Այսօր Արարովցյան ազգային ժողովի լուսավոր Հայաստան քမ္բակցիան աջակցության պատգամավոր Մանե Թանդիլյանը հայտարարեց, որ տևական ժամանակ է ինչ առողջական խնդիրներ ունի, որոնկայս ընթացքում փորձել է լուծել աշխատանքիից զուգահեռ։ Սակայն դրանք այլևս անհամատեղելի են պատգամավորական եւ ակտիվ քաղաքական գործնիույթան հետ, ինչի համար որոշում եկայացրել։ Մեջբերում եմ՝ «Սույնով ցույց տweg տեղեկացնել, որ ստիպված եմ վայր դնել պատգամավորական լիազորություններս, ինչպես նաեւ դադարեցնել գործնիույթս որպես լուսավոր Հայաստան կուսակցության քարա» գարման խորերքի անդամ մեջբերման ավարտ նշել էր ཐանդիլյանը Մոնե ཐանդիլյանը համարվում է ազգային ժողովի լուսավոր հայաստան խմբակցության լավագույն падգամավորներից որը կարելի է ասել շատ ծուրք հննադատության էր ընթարկում կառավարությանը ճակայն վերջին ժամանակահատվածում ཐանդիլյանը այդքան էլ ակտիվ գործնীয়ությամբ չէր զբաղվում ու ես մեր տեղեկությունների ཐանդիլյանն ու կուսակցությունը որոշում են կայացրել որ լավագույն տարբերակն այն կլինի որ Մոնե ཐանդիլյանը զբաղ վիր առողջական խնդիրով քանի որ չի հասցնում քաղաքական գործի հությամբ զբաղվել։ Գիտենք, որ Մանեթ Թանդիլյանը 2015 թվականի դեկտեմբերի 15-ից Լուսավոր Հայաստան կուսակցության անդամ է։ Նույն թվականի դեկտեմբերի 21-ին ընտրվել է կուսակցության խորհրդի քարտուղար։ Թանդիլյանը 2017 թվականի ելկդաշինքի ցուցակով ընտրվել է Հայաստանի Հանրապետության 6-րդ գումարման ազգային ժողովի падգամավոր։ Եղել է այդ ընտրություններում ռեյտինգային ինտերակարքով ընտրված Միակքին падգամավորը։ Եղել է ազգային ժողովի ֆինանսավորկային եւ բյուջետային հարցերի մշտք հանձնաժողովի փոխնախագահը 2018 թվականի փետրվարի 19-ին Լուսավոր Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի նիստում ընտրվել է ԼՀԿ փոխնախագահ։ Իսկ 2018 թվականի մայիսի 11-ին Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցած հեղափոխությունից հետո Մանեթան Դիլյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար։ 2018 թվականի հունիսի 12-ին դեմ լինելով կառավարության կոմից՝ կտակային կենսաթոշակային համակարգի Արտադիր Բաղադրիչի ներդրմանը հրաժարական է ներկայացրել նախարարի պաշտոնից։ Ունիսի 21-ին կառավարության նիստի ժամանակ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ Չի Ընթունելման Էթանդիլյանի հրաժարականը եւ վերջինս կշարունակի պաշտոնավարել։ Իսկ 2018 թվականի նոյեմբերի 14-ին հրաժարական է տվել Հայաստանի Հանրապետության աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի պաշտոնից դեկտեմբերի 9-ին կայանալի Կազմային ժողովի արտահերթ խորհրդարանական ընտրություներին մասնակցելու համար։ Լուսավոր Հայաստան քուսակցյան համապետական ցուցակում զբաղեցրել է 3-րդ տեղը, ինչպես նաև ռեյտինգային ընտրակարգով առաջադրվել է Երևանի կենտրոն, Նորք-Մարաշ, Ե레բունի եւ Նուբարաշեն վարչական շրջաններին ընդգրկվող թիվ 4 ընտրատարածքում ընտրվել՝ падգամավոր։ Իսկ խորհրդարաննում այժմ ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահն է։